վերադարձը Արևմտյան Ադրբեջան որպես մարդու իրավունքների գերակայության կարևոր պայման։ Սա այդ կոնֆերանսի գլխավոր մեսիջն է ու անվանումը։ Առաջ է քաշում մտածածին թեզ Արևմտյան Ադրբեջանի եւ արևմտյան իբրեւ ադրբեջանցիների մասին, դրանով նաեւ այսպես առաջ քաշելով իրենց մյուս թեզը, որ Հայաստանը իրականում հայաբնակ չի եղել եւ այս տարածքները իբրեւ թե ադրբեջանական են եղել ու բնակվել են ադրբեջանցիներով, ու Հայաստանը իրենց բնութագրմամբ արհեստական պետություն է։ Կոնֆերանսում բնականաբար բազմաթիվ հարցեր են ներառել ու յուրաքանչյուր օր մի նոր չափաբաժին են ավելացնում։ Նախ խոսեցին 300 հազար ադրբեջանցու Երևան այսպես կոչված վերադարձի համար։ Այս թեմայից 24 ժամ էլ չէր անցել, երբ դաշտում մեկ այլ տերմին հայտնվեց՝ Երևանի Ղազիատ, որի գործունեության վերսկսման մասին էլ ազդարարեցին։ Եթե ավելի պարզ, Բաքվում գործող Կովկասի մահմեդականների վարչությունը որոշել է Երևանի մասնաճյուղ Ղազիատ ստեղծել կամ, ինչպես իրենք են ասում, վերագործել, որը ըստ թուրք-ադրբեջանական երևակայության գոյություն է ունեցել ցարական Ռուսաստանի տարիներին եւ համակարգել է Երևանի նահանգում բնակվող մահմեդականների հոգեվոր կյանքը։